Ոստիկանությունը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել բնակչության մոտ ապօրինի պահվող զենքզինամթերքի հայտնաբերման ու արգրավման գործընթացը, հիմնական շեշտը դնելով բացատրական աշխատանքի վրա։ Քարոշչության հիմքում այն դրույթն է, որ կամավոր հանձնողն ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Նման բացատրական աշխատանք են սկսել իրականացնել նաև փրկարար ծառայության աշխատակիցները։ Մարտի 6-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության, Սյունիքի մարզային փրկարարական վարչության կապանի Հրշեջ փրկարարական ջոկատը ներկայացել Դավիթ Բեկ գյուղի 50-ամյա մի բնակիչ և կամավոր հանձնել զենքզինամթերք։ Նա հայտնել է, որ առանց համարի թմբուկավոր ատրճանակը, երկու նռնակն ու մեկ պայթուցիչը և 100 հատ փամփուշտները դեռևս 2012 թվականին բերել է Լեռնային Ղարաբաղից ու պահել ավտոտնակի դիտահորում։ Մարտի 7-ին արդյունք է տվել Գորիսի ոստիկանների բացատրական աշխատանքը։ Մի քաղաքացի զանգել է բաժին և հայտնել, որ Գորիսի DIR ծառանից քիչ վերև թողել է պատերազմից հետո բերած զենքզինամթերք։ Հայտնաբերվել է մեկ ինքնացիկ, ինքնաշեն 4 ատրճանակ, որսորդական 5 հրացան, 3 նռնակ պայթուցիչներով, փամփուշներ և պայթուցիկ նյութեր։ Նմանատիպ մի զանգել նույն օրը ստացվել է ոստիկանության Գավառի բաժնում։ Գավառ քաղաքի մոտակա կամրջի տակ իրավապահները հայտնաբերել են 2 ինքնաձիգ որսորդական 1 հրացան, 3 ատրճանակ, 5 նռնակ պայթուցիչներ, փամփուշտ և այլ զինամթերք։ Մարտի 7-ին կամավոր հանձնելու դեպք է գրանցվել նաև ոստիկանության Ճամբարակի բաժնում։ Թթուջուր գյուղի 28-ամյա բնակիչը ներկայացրել է որսորդական 1 հրացան, 1 նռնակ, ծխախողարկող 1 գլանակ ու փամփուշտներ։ Երիտասարդը հայտնել է, որ զենքզինամթերքը նույն առավոտյան գտել է իրենց տան տանիքում աշխատելիս և որ դրանք պատկանել են հանգուցյալ պապին։ Իրավապահների բացատրական աշխատանքն ու քաղաքացիների կամավոր հանձնումները շարունակվում են։